какая легитимность вас, смущает? Ինչ լեգիտիմություն է ձեզ անհանգստացնում։ Ինձ ասում են, կա կառավարության որոշում, որով ձեզ տնօրենի պաշտոնին նշանակել է Արմեն Ամիրյանը։ Ես էլ ասում եմ, այդ դեպքում դուք կառավարության հետ խնդիր ունեք, ուրեմն կառավարությանը դատի տվեք և թող դատարանը որոշի, լեգիտիմ եմ թե ոչ։ Բայց եւ այնպես իմ պայմանագիրը ձեզ հետ օրինական է, ես ոչ մեկից ոչինչ չեմ խնդրել, առավել ևս անօրինական ճանապարհով։ Ինչի՞ս է դա պետք։ Ես չեմ խնդրել, որ ինձ նշանակեն այս պաշտոնին, դա իմ կյանքի նպատակը չէ, այստեղ ինչ-որ անհասկանալի վիճակ է, և թերևս Նազենի Ղարիբյանն այնքան էլ լավ խորհրդատուներ չունի։ Եթե ամեն ինչ իրոք այնպես լիներ, ինչպես նա է ասում, ապա ինձ դեռ 9 ամիս առաջ կհանեին աշխատանքից։ Ինչու սպասել, բայց իրենք ցանկանում էին, որ ես գնամ, իսկ ինչու ես գնամ, ինչ ասեմ անձնակազմին։ Վարչապետը ստացել է մեր հակապաստարկները, և թերևս հիմա իր իրավաբանները ստուգում են մեր հիմնավորումները։ Եվ եթե կան որոշ հարցեր, մենք պատրաստ ենք պատասխանել։ Վարչապետն ասաց, եթե նախարարության ներկայացած որևիցե կետ ճիշտ չլինի, իսկ այնտեղ ցավոք շատ են այդպիսիք, 13 կետում էլ անճշտություններ կան, կտեսնենք վարչապետի արձագանքը։ Ես շատ ծրագրեր ունեմ, լուրջ բանակցություններ եմ հիմա վարում։